Պոմբաբայան այսօրերի քննարկվող թեմաներից է Մնջախաղի թատրոնի շենքի հարցը, որ ըստ նախկին նախարարի համարվել էր պատմամշակութային կոթող և թատրոնի համար այլ շենքեր առաջարկվել։ Նոր նախարարի Արայիկ Հարությունյանի հրամանով կրկին հին հասցեում տպարանի հա շենքում, գրապալատի շենքում ավելի կոնկրետ տրամադրվել է հատվածը։ Ձեր վերաբերմունքը այս հարցի մասով որն է, պարոն Բաբայան։ Ես կգնայի ձեր հարցը բաղանել երկու մասի, որտեվ կարծում եմ քննարկումները գնացին երկու ուղիով, հա։ Նախ իսկապես դա պատմամշակութային արժեքի այդ շենքը, թե ոչ, և ինչքանով այնտեղ թատրոնի կառուցումը, թատրոնի շենքի կառուցումը կպչացնի այդ արժեքը, և երկրորդ ուղությունը արդյոք պետք է մեզ ունենալ Մնջախաղի թատրոն, թե ոչ։ Ուզեմ սկսել երկրորդ հարցից։ Մնջախաղի թատրոնը դա մեր պատիվն է, մշակութային պատիվն է, դա մեր նաև անձնագիրն է, թատերական անձնագիրն է աշխարհում, դա նաև մեր թատերական դպրոցն է, ժամանակակից թատրոնի, որտեղ պլաստիկան, Մնջախաղը շատ մեծ դեր է խաղում նաև դրամատիկ ներկայացումներում, և պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ թատրոնը, որը անկեղծ ասած շատ վատ պայմաններում է ապրել 84 թվականից սկսած, երբ ստացավ պետական կարգավիճակ, և ես զարմանում եմ, որ թատրոնը մինչ այսօր կա, և ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ովքեր պահել են այդ թատրոնը։ Ես պատկերացնեմ ինքս որպես թատրոնի ղեկավար, ինչ դժվար բան է չունենալ շենքը և բոլոր դեպքերում պահել խաղացանկային թատրոն, նաև կարողանալ կազմակերպել միջազգային փառատոն Մնջախաղի ծաղկաձորում, և նաև շատ արժանի ձևով ներկայացնել հայ թատերական արվեստ արտ երկրում։ Սա մեկ, ուրեմն իմ համար այստեղ որևէ խնդիր չկա, այդ թատրոնը պիտի լինի Հայաստանում։ Ինչ վերաբերում է շենքային պայմաններին, այնպես չի, որ ինքը թատրոնը մատադրել է այդ կառույցի վրա և ասել է ես այստեղ եմ ուզում։ Պետք էր պարզապես թատրոնին տրամադրել հարմար տեղ, իհարկե կա քաղաքի կենտրոնում, մշակութային կենտրոնում, այսպես ասած։ Այն շենքը, որը կարծես թե առաջարկել էր նախկին մշակույթի նախարարությունը, իհարկե հրաշալի շենք էր, բայց ցավոք սրտ ունենք այն, ինչ որ ունենք, պաշտպանության նախարարությունը չհամաձայնվեց այս շենքը ուրեմն փոխանակել այս տարածքի հետ, և կարծում եմ այն, ինչ որ արվում է հիմա այդ աղմուկը, ունի մի քանի պատճառ։ Այստեղ կա և չիմացություն, այստեղ կա և մշակույթի հանդեպ որոշակի թշնամական վերաբերմունք, որտեղ մենք տեսնում ենք, թե ռեստորան, սրճանար, գիշերային բար, ստրիպտիզ բար բացելը որևէ աղմուկ չի առաջացնում, իսկ թատրոնի ուրեմն շենք տրամադրելը աղմուկ առաջացնում, և նաև կա որոշակի վրեժխնդրություն իհարկե։ Ումից, պարոն Բաբայան։ Ես դա անվանում եմ ներկա իշխանության նախկին ներկայացուցիչներ, այդպես կարծում եմ այստեղ կա և այդ հարցը, բայց և շահարկվում է մի ըստիս շատ ամոթալի թեմա՝ Ժիրայր Դադասյանի մտերմությունը նախկին իշխանություններին, որը անթույլատրելի է։ Ես չգիտեմ ճիշտ ասած, ինձ այդ հարցը չի հետաքրել, ինձ առաջին հերթին հետաքրում է Ժիրայր Դադասյանը որպես ռեժիսոր, որպես արվեստագետ, որպես դասախոս այն ինստիտուտում, որտեղ ես ղեկավարում եմ դերասանի վարպետության և ռեժիսուրայի ամբիոնը։ Մարդու քաղաքական հայացքները, անձի, որևէ կապ չպետք է ունենան պետական թատրոնին համապատասխան պայմաններ տրամադրելու հետ։ Մենք շենքը տալիս ենք ոչ թե Ժիրայր Դադասյանին, և թատրոնը չենք տալի Ժիրայր Դադասյանին։ Ժիրայր Դադասյանը պարզապես այսօր ղեկավարում է այդ թատրոնը, վաղը կարող է նա չղեկավարել, դրանից Մնջախաղի թատրոնի կարևորությունը ոչ պակասում է, ոչ ավելանում է։ Ել չեմ ասում, որ այսօր 2019 թվականին Նոր Հայաստանում առաջնորդվել նման հարցերով և մարդուն գնահատել
իսկ իր քաղաքական հայացքների կամ կողմնորոշների այն թույլատրելի է։ Միակ չափանիշը ըստիս ժամանակակից Հայաստանում կարող է լինել քո մասնագիտական ունակությունները ու վերջ։ Մասնագետ ես թե ոչ։ Պան Բաբան, ինչպես ասում են, խոսքը խոսք է բերում, եւ տեսեք, մշակույթի շուրջ 60 գործիչներ դիմում կոչով են հանդես եկել Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին ազատություն շնորելու կամ ազատ արձակելու խնդրով։ Սրան միացել են նաեւ ռուսաստանահայ մշակույթի եւ արվեստի ներկայացուցիչներ։ Դուք ասում եք, որ քաղաքական մարդու մշակույթի գործչի քաղաքական հայացքները չպետք է խառնել բուն մշակույթի հետ։ Այս համատեքստում այս դիմում կոչ որդորը ինչ է ձեզ համար։ Շնորհակալություն։ Արդյոք թե մանգալից արտահայտվել է թեմայով։ Բաժանենք երկու մասի, էլի, հա՞, Հայաստանի եւ Ռուսաստանի ներկայացուցիչները։ Նախ ճիշտ ասած, ներկայացուցիչների մեծ մասին չեմ ճանաչում, անկեղծ ասեմ։ Կարծում եմ, որ որոշակի մարդիկ շատ անկեղծ են իրենց մղումների մեջ եւ նաեւ իրենց հայացքները շատ անկեղծ երբևիցե չթաքցնելով արտահայտել են։ Կարծում եմ, մի մասի համար սա նաեւ որոշակի շահագրգռվածության հարց է, ֆինանսական երևիտ է։ Կարծում եմ, որոշակի մարդկանց համար սա զուտ հումանիստական ակցիա է, մարդասիրական։ Կարծում եմ, այդպիսիներն էլ կան։ Այնպես որ բոլորին ուրեմն միանշանակ մի գնահատական տալ ես չէի ուզենա։ Եվ ավելին, կարծում եմ, որ մեր համար, իմ համար շատ ավելի կարևոր է ոչ թե այն, կնստի Ռոբերտ Քոչարյանը, թե ազատ կլինի, այլ ինչքանով արդար դատավարություն կլինի։ Ինձ առաջին հետքին հետաքրում է դատավարությունը։ Ես դատավոր չեմ, որպեսզի որոշեմ մարդը անմեղ է, թե մեղավոր է, քանի չկա դատական որոշում, յուրաքանչյուր անձ համարվում է անմեղ։ Եվ ես շահագրգռված եմ որպես Ռուբեն Բաբայան, որպես այս երկրի քաղաքացի, որ այդ դատավարությունը օր առաջ շուտ սկսվի առանց արհեստական ձգձգումների, բոլոր փաստերը ի հայտ գան, եւ եթե մարդը անմեղ է, արդարացվի, եթե մարդը մեղավոր է, կրի համապատասխան պատիժ։ Սա իմ վերաբերմունքն է։ Հիմա երկրորդ հարց Ռուսաստանի քաղաքացիների։ Այստեղ կփորձեմ լինել շատ ավելի կոշտ։ Չեմ կարծում, որ ուրիշ երկրի քաղաքացիները, անկախ իրենց ազգային պատկանելությունից, իրավունք ունեն խառնվել Հայաստանի ներքին գործերի մեջ։ Առավել ևս, որ այն երկիրը, որը իրենք են ներկայացնում, ունի բազմաթիվ խնդիրներ և կապված ոչ արդար դատավարությունների հետ և նաև մարդու իրավունքների բազմաթիվ խախտումների հետ։ Շատ կուզենայի, որ այդ ներկայացուցիչները, հիշելով իրենց ազգային պատկանելությունը, պաշտպան կանգնեն Լևոն Հանրապետյանին, երբ որ նա փաստորեն սպանվեց բանտում։ Իմ համար շատ մեծ նշանակություն ունի, թե դու որ երկրի քաղաքացի ես, որ երկիրն ես ներկայացնում, որ երկիրն է քեզ վճարում և որ երկրին ես դու վճարում քո հարկերը։ Դու առաջին հերթին այդ երկրի հանդեպ ունես պարտավորություններ և իրավունքներ, իսկ ազգային պատկանելությունը շահարկելը դա ցեղային մոտեցում է, այլ ոչ թե քաղաքացիական։ Ես կողմնակից եմ, որ Հայաստանի Հանրապետությունը դառնա լիակատար պետություն, որտեղ բնակվող բոլոր անհատները, բոլոր քաղաքացիները, անկախ իրենց ազգային պատկանելությունից, ունենան հավասար իրավունքներ և հավասար պարտավորություններ այս երկրի հանդեպ։ Իսկ այլ երկրի քաղաքացիները, անկախ իրենց ազգային պատկանելությունից, վերաբերեն այս երկրի հանդեպ հարգանքով և չփորձեն երբևիցե քիթը խոթել այս երկրի ներքին գործերին։
Պոմբաբան, եւ այսպես շատ կարճ անդրադարձ կատարելով անցնող տարուն, ուզում եմ հասկանալ, ինչպիսին է ձեր վերաբերմունքը մշակութ քաղաքական մշակութային իրադարձություններին, որովհետեւ իշխանության նոր եկած մարդիկ ասում էին, որ քաղաքական նոր մշակույթ կարող են բերել։ Լինելով այս ոլորտի ներկայացուցիչ, բնավնկատիչ ունեմ քաղաքական ոլորտը, դուք ինչ որ փոփոխություններ տեսել եք, օրինակ հիմա շահարկվում է նաև այն թեզը, որ մտավորականությունը շարունակում այն նույն գործելավոճի, ինչ նախկինում էր, կան այսպես ասած շակերտավոր թե պալատական մտավորականներ, թե նախկին իշխանություններին սատարողներ, ինչ փոփոխություններ դուք նկատեցիք։ Նախ սկսենք նրանից, որ ես չեմ սիրում այդ տերմին մտավորականություն։ Ես կարծում եմ մտավորականությունը բազմակիչին ունի, մա եզակի մտավորական։ Ընդ որում, գիտեք, դա ժառանգաբար ստացած դիտողոս չի, շատ հեշտ կարելի է կորցնել այդ կոչումը, շատ դժվար է պաստակել, շատ դժվար է պահել, շատ ուշադիր է պետք լինել, շատ ազնիվ է պետք լինել, ազնիվ լինելը չի նշանակում չսխալվել, բայց նույն սխալվելու մեջ լինել ազնիվ, չկեղծել, հասկանալով, որ քո վրա դրված է մի շատ կարևոր միսիա, լինել քո հանրության, քո ժողովրդի հետ շատ պարզ, բաց եւ անկեղծ։ Եվ միայն այդ ժամանակ դու կարող ես վայելել որոշակի հարգանք։ Կկարողանաս դա պահել, լավ է, չես կարողանա, դե մեղավորը միայն դու ես։ Որևէ մեկին, կարծում եմ, հնարավոր չի վարքաբեկել, եթե նա ինքը չի ուզում վարքաբեկվի կամ չի տալիս դրա առիթը։ Ինչ վերաբերում է քաղաքական մշակույթին, գիտեք ինչ, սա ամենացավոտ հարցն է, անկեղծ ասած։ Թշնամությունը, վիրավորանքը, այն ամենը, ինչ որ կա, այսպես ասած, քաղկենիական մակարդակով, ցավոք սրտի հաճախակի տեղափոխվում է նաև, ուրեմն, պետական համակարգ, իշխանություն, ընդդիմություն, հարաբերությունների մեջ։ Կարծում եմ, այստեղ կա մի քանի պատճառ։ Նախ, մարդիկ, որոնք եկել են իշխանության և զբաղեցնում են որոշակի պետական դիրքեր, լինի դա կառավարությունում կամ ազգային ժողովում, պետք է հասկանան, որ ինք այլևս քաղ հասարակության ակտիվիստ չեն, դրանք տարբեր հասկացողություններ են։ Պետական պաշտոնյան պետք է լինի շատ ավելի զուսպ, շատ ավելի ներողամիտ, որտեվ այլևս նա պատասխան չի տալիս զուտ ինչ-որ խմբակի կամ հասարակության մի մասի համար, այլ պատասխան է տալիս ամբողջ պետության համար։ Գիտեք, կան, որոնք այդպիսիք են, կան, որոնք այդպիսիք չեն, սրանք ճանապարհը, որ ինչքան շուտ անցնեն, այդքան լավ։ Ես հասկանում եմ, որ շատ շատերի համար թվում էր, որ սա կարգին հեշտ գործ է։ Եվ խոսքը չի վերաբերում միայն մասնագիտական ունակություններին, խոսքը վերաբերում է նրան, որ դու նաև մարդկայնորեն պետք է շատ բաներ փոխես քո մեջ, շատ ավելի զուսպ լինես, շատ ավելի հանդուրժող լինես, և այն արժեքային համակարգը, որը կարողում ես, հա, պետք է առաջին հերթին ձևես քո վրա, որտև եթե դու որպես արժեքային համակարգի կենտրոնում գտնվող արժեք ներկայացնում ես անձին, ուրեմն այդ անձը անկախ իր կարգավիճակից, հայացքներից, սեռից, մազիգույնից, հազար մի բանից արժանի հարգանքի, նույնիսկ եթե նա հանցավոր է, միևնույն է, մենք իրավունք չունենք ոտնահարել իր արժանապատվությունը, որտեղ այս պարագայում մենք ոտնահարում ենք սեփական արժանապատվությունը, հանցավորին դատում են և տալիս են արժանապատվորեն կրել պատիժը, բայց ոչ երբեք նսեմացել որպես մարդուն, սա շատ կարևոր է։ Էլ չեմ ասում քաղաքական տարբեր հայացքներ ունենալու վերաբերյալ այս կրվը, սա երևի ճանապարհ է, հասունության ճանապարհ է, որ պետք է պարտադիր անցնել։ Եվ ես մեծ ողբերգություն չեմ տեսնում, որ շատ-շատերը չեն տիրապետում այդ արվեստին։ Ես ողբերգություն կտեսնեմ, եթե տեսնեմ ցանկության բացակայություն դրան հասնելու։
ոչ մեկ մեզնից դիալական չի, բոլորս ունենք բազմաթիվ Ձեր կողմեր եւ երևի թե սկյանքը մեզ տրված է, որ մենք կարողանանք ինքներս մեզ տալ ճիշտ գնահատական եւ փորձել հաղթահարենք այն բոլոր բացասականը, որ մեր մեջ կա։ Այնպես որ ես այս ամենի չտեսնեմ զարգացման մեջ։ Կլինի լավ է, չի լինի վատ է, յուրաքանչյուր մեր համար ամենակարևորը, որ մենք ապահովենք ժամանակին եւ արդարացի ընտրություններ եւ պետք է մտածել, որ գալու է ժամանակ եւ դու պատասխան ես տալու ոչ միայն քո հայացքների, քո ցանկությունների համար, այլ նաեւ քո վարկի համար, այլ նաեւ քո վերաբերմունքի համար։ Ես չեմ խոսում քրեական պատասխանատվության մասին, ես խոսում եմ վստահության պատասխանատվության մասին։ Կարծում եմ դա պակաս կարևոր չի։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան։